Ցավոք, այժմ ապրում ենք այնպիսի ժամանակահատվածում, երբ ներսից և դրսից փորձում են ոչնչացնել մեր երկրի պետությունն ու պետականաշինությունը։ Ունենք բազմաթիվ գերիներ, ունենք կորցրած Արցախի մարզը, Հայաստանի մի մասը։ Եվ ցավոք սրտի տեսնում ենք ագրեսիվ վարքագիծ դեպի Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին։ Այս տարիների ընթացքում հետևելով հասկանում ենք, որ միակ ուժը, ով իրապես պայքարում է հայ ինքնիշխանության պահպանման համար, դա լինի երկրից դուրս և երկրի ներսում, ազգային ժողովրդավարական բևեռն է։ Ուստի, սիրելի հայրենակիցներ, կոչ եմ անում ձեզ հունվարի 5-ին և 6-ին մասնակցել ազգային ժողովրդավարական բևեռի կողմից կազմակերպվելիք տելետոնին և ունենալ ձեր ներդրումը հայ ինքնիշխանության և պետականաշինության գործում։ Շնորհակալություն։